Տաթևում տուրիստներին պատմում են, որ ըստ լեգենդի այս բարձունքից նետվում էին սիրելիից մերժվածները։ Այս պատմությունը շատերն են հավատում, մյուսը իրականության ավելի մոտ է։ Ցածր մուտքով այս սենյակը, ասում են, պատկանել է հենց Գարեգին Նժդեհին։ Մեծ օրավարը այստեղ է ճեմել ու նախագծել իր ծրագրերը։ 1921 թվականին ապրիլի 26-ին Տաթևանքում ժողով է գումարվում, որով Սյունիքը անկախ է հռչակվում։ Եվ ասում մոտ մի 10 ամիս Գարեգին Նժդեհը այստեղ է հանգրվանել և ասում են, որ հենց այդ սենյակում։ Սյունած աշխարհի ամենահայտնի հերոսի մասին ֆիլմը պատրաստում են ցուցադրել հենց Տաթևի վանական համալիրի պատին, օրն էլ պատահական չեն ընտրել, ապրիլի 26, բացօթյա յուրօրինակ կինոսրահի նստարանները խոտից են ու ավելի հարմար, իսկ հյուրերը Տաթևից ու մոտակա 6 գյուղերից։ Նժդեհին մարմնավորած Շանթ Հովանիսյանն էլ է սյունեցի, դերը լավ հասկանալու և խաղալու համար, ասում է, նաև դա է օգնել։ Փորձել եմ ամեն կերպ մաքսիմալ ձևով մոտենալ, չհիասթափեցնել հանդիսատեսին, այսպես ասեմ, կարողանայի մարմնավորել ստեղծել այդ մարդու հոգեկերտվածքը։ Տաթևյան պրեմիերան միջոցառումների շարք է, որը շարունակական է լինելու։ Սա պետք է շարունակվի և ոչ միայն Գարեգին Նժդեհի, այլ մնացած այլ մեր ազգային հերոսների և Հայաստանի համար կարևորագույն նշանակություն ունեցող իրադարձությունների մասին մենք պետք է խոսենք, պատմենք, մարդկանց ցույց տանք։ Սա Տաթևի մշակութային վերածննդի սկիզբն է։ Կազմակերպիչները շատ ծրագրեր ունեն, բայց փակագծերը չեն բացում։ Ասում են, որ կարող ենք սպասել ոչ միայն Հայաստանի, այլև աշխարհի համար բացառիկ ակնկալների։ Սպարտակ Գրիշյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։